Մենք բոլորս տեսնում ենք եւ գիտակցում ենք, թե ինչ ծանր պայմաններում է գտնվում այսօր երկիրը հետպատերազմական շրջանում եւ շրջապատված է բազմաթիվ մարտահրավերներով։ Դրանցից մեկն է պայմանային անվտանգության խնդիրը, եւ մենք ականատես եղանք փաստացի, թե պատերազմի ժամանակ սահմանների փակման անանցելիության դեպքում ինչ խնդիրներ կարող են առաջանալ, եւ այժմ մոտենում է գարունը, յուղատնտեսության վարուցանքի սեզոնն է մոտենում, եւ ես այս հարցով բազմաթիվ անգամ խոսել եմ վարչապետի հետ, խոսքս վերաբերում է յուղատնտեսության ոլորտի սուբսիդավորման ծրագրերին, եւ պարենային անվտանգությունից ելնելով մենք պետք է գիտակցենք, որ կան գյուղատնտեսական մշակաբույսեր, որոնք ձեռնտու չեն գյուղացուն մշակելու համար, եւ այդ ոլորտներում պետք են պետության աջակցությունը, գուցե սուբսիդավորման ծրագրերով, դա կլինի պարտանյութը եւ դիզվերելիքը, որը կրկնում եմ, դուք բացասական եք մոտենում այդ ծրագրերին։ Ուզում եմ հասկանամ, ձեր մոտ փոխվել է դիրքորոշումը այս առումով, եւ եթե փոխվել է, ինչ դիրքորոշում ունեք այս պահին գյուղատնտեսության աջակցելու եւ պարենային անվտանգության համար, այդ բիզնես առումով ոչ այդքան շահավետ գործընթացները ֆինանսավորելու։ Շնորհակալություն։ Էկոնոմիկայի նախարար Բանկի Եվրոպայի կպատասխանի ձեր հարցին։ Բան երկաժարեն, այո, հարցը գտնում եմ մեր ուշադրության կիզակետում, եւ հենց այսօր էլ վարչապետի մոտ եղել է լայն հանդիպում վերաբերվող գյուղատնտեսության անցած տարվան եւ 2021 թվականին։ Ուրախությամբ պետք է նշեմ, որ գյուղատնտեսությունը երևի այն հազվագյուտ ոլորտներից է, որ անցած տարի աճագր անցել 1.4% գյուղատնտեսական համախարան արտադրանք աճում ունեցել, եւ բնականաբար մենք այս տարի եւս պետք է շատ ակտիվ կերպով աջակցեն գյուղատնտեսությանը, եւ փոքր հղկումներով շարունակելու ենք այն բոլոր գյուղատնտեսական ծրագրերը, որոնք հաջողությամբ անցած տարի աշխատել են, եւ նաեւ ընդլայնելու ենք գործիքակազմը, որպեսզի խթանենք խոշոր գյուղատնտեսությունը։ Այսքան արձագանք։ Շնորհակալություն պատասխանի համար, բայց ես կուզեմ կոնկրետ պատասխան լսել ձեզնից պարարտանյութի եւ դիզվարելիքի հետ կապված սուբսիդավորման, քանի որ ջերմոցներում լոլիկաճացնելով, օրինակ, մենք չենք կարուցել պարենային անվտանգության խնդիրը, մեզ պետք է հացահատիկ եւ նման մշակաբույսեր, որոնք կրկնում են շատ դեպքերում եկամտաբերության առումով ձեռնտու չեն գյուղացում, եւ այդտեղ պետք է ուղիղ աջակցությունը կառավարության կողմից, եւ այստեղ ուղիղ պատասխան եմ ես ուզում լսել ձեզնից կապված սուբսիդավորման ծրագրերի, որոնք դադարեցվել են ինչ-ինչ պատճառներով նախկին ռեժիմի օրոք, բայց սակայն այսօր ես գտնում եմ, որ դրանք պետք է վերսկսվեն, քանի որ կրկնում եմ նորից, այդ ոլորտները պետք է ունենան ուղիղ աջակցությունը, քանի որ հակառակ պարագայում գյուղացին չի մշակելու այդ մշակաբույսերը։ Շնորհակալություն։ Այո, Ղազարյան, այդ ինչ-ինչ պատճառը շատ կարևոր է հասկանալ, որովհետև այդ ինչ-ինչ պատճառը եղել է կոռուպցիայի մեծ աղբյուր, հա, եւ անարդյունավետ է իրականում եղել, մեծ ռեսուրսներ ներդնելով ստացել են ոչ այդքան մեծ արդյունք։ Հիմա նույն օժանդակությունը, բայց այլ ձևակերպմամբ եւ այլ գործիքակազմով մենք տրամադրում ենք այնպես, որ դա շատ ավելի հարմար է գյուղացուն։ Օրինակ, հա, մենք ունենք բազմամյա նոր ծրագրերից, ունենք բազմամյա մշակաբույսերի խթանման ծրագիր, որպեսզի գյուղացիները մանավանդ սահմանամերձ շրջաններում կարողանան բազմամյա մշակաբույսեր ցանել եւ հնարավորինս քիչ, ասենք, սահմանին մոտենալով կարողանան արդյունք ստանալ։ Նաեւ, դուք գիտեք, անցած տարի եղել է հացահատիկի սուբսիդավորման ծրագիր աշնանացանցորենի, հիմա գարնանացանցորենի էլ է լինելու, եւ մենք ավելի արդյունավետ եւ քիչ կոռուպցիոն ռիսկ պարունակող ծրագրերով ենք փորձում օժանդակել գյուղացիներին։ Նաեւ
վարտանյութի եւ դիզելային վառելիքի ծրագրերի փոխարեն մենք հիմա ունենք 3-ից 15 միլիոն դրամանոց վարկերի սուբսիդավորման ծրագիր, որի ներքո գյուղացիները շատ հանգիստ կարող են իրենց դիզվառելիքը կամ պարտանյութը ձեռք բերել, եւ դա այդ գործիքը հաջողությամբ աշխատել է անցած տարի, եւ դե մենք ունենք տվյալները, որտեղից երևում է, որ այդ ծրագիրը շատ մեծ արդյունք է տվել եւ շատ մեծ քանակի շահառուներ ունի, ես որ մենք ավելի շուտ հակված ենք հաջող ծրագրերը շարունակելու, քան վերադառնալ նախկին անհաջող ծրագրերին։ Շնորհակալություն։